Ես ուզում եմ ներկայացնել 2026 թվականի հունվար ամսվա եւ առաջիկա 5 օրերին սպասվող եղանակակլիմայական պայմանները։ Սկսենք հունվարից։ Հունվարին օդի ամսական միջին ջերմաստիճանը կանխատեսվում է կլիմական նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմայի սահմաններում։ Այսինքն մեզ սպասվում է նորմայից մի փոքր տաք եւ բավարար տեղումներով հունվար։ Հիմա ուզում եմ հունվարը բաժանել ըստ տասնօրյակների, որովհետև շատ այսպես իրարամերժ ջերմաստիճաններ են սպասվում ջերմային ֆոնի տեսանկյունից հունվարի առաջին, երկրորդ եւ երրորդ տասնօրյակներում։ Հունվարի առաջին տասնօրյակում մեր երկիրը հիմնականում գտնվելու է արկտիկական ցուրտ օդային հոսանքների ազդեցության գոտում, հատկապես հունվարի 3-ից 4 ընկած ժամանակահատվածում այս օրերի համեմատ օդի ջերմաստիճանը երկրի ողջ տարածքում կնվազի 8-ից 10 աստիճանով։ Այդ արկտիկական ցուրտ օդային հոսանքները հանրապետությունում կմնան մոտավորապես մինչև հունվարի 8-9 ներառյալ։ Հունվարի երկրորդ եւ երրորդ տասնօրյակներում հիմնականում հանրապետությունում կգերակշռեն հարավ-արևմուտքից, հարավից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքները, ինչի արդյունքում օդի ջերմաստիճանը հունվարի երկրորդ տասնօրյակից առաջին տասնօրյակի համեմատ զգալի կբարձրանա։ Այսպիսով, եթե միջին տասնօրյակային ջերմաստիճանը ներկայացնենք ըստ տասնօրյակների, ստացվում է, որ հունվարի առաջին տասնօրյակը կլինի մի փոքր սառը, ջերմաստիճանը նորմայից ցածր կլինի 1-ից 2 աստիճանով, բայց հունվարի երկրորդ եւ երրորդ տասնօրյակին օդի ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր կլինի 1-ից 2 աստիճանով։ Թվաբանական միջին արժեքով ստացվում է, որ ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր կլինի 1-ից 2 աստիճանով։ Հիմա ուզում եմ ներկայացնել հանրապետությունում գիշերային ժամերին սպասվող նվազագույն ջերմաստիճանները, որոնք կդիտվեն հունվարի առաջին տասնօրյակում, ինչպես արդեն նշեցի, արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման դեպքում։ Այսպիսով, Շիրակում հունվարի առաջին տասնօրյակում գիշերային ժամերին ջերմաստիճանը կնվազի մինչև -25-ից 30 աստիճան։ Կոտայքի լեռնային գոտիներում մինչև 20-ից 25 աստիճան ցուրտ է սպասվում։ Կոտայքի նախալեռներում ջերմաստիճանը կհասնի -14-ից -17-ի, Գեղարքունիքում մինչև -20-ից 25-ի, Լոռիում -17-ից -20-ի, Տավուշի նախալեռնային հատվածներում -14-ից 18-ի, Տավուշի ցածրադիր գոտում -12-ից 16-ի, բավականին ցածր ջերմաստիճաններ կգրանցվեն նաև Արագածոտնի լեռնային գոտիներում, -24-ից 27 աստիճան սառնամանիք է կանխատեսվում։ Արագածոտնի նախալեռնային հատվածներում սպասվում է մինչև -14-ից -18, Արարատի նախալեռներում օդի ջերմաստիճանը կիջնի մինչև -14-ից 17, Արարատի ցածրադիր գոտիներում -12-ից 16, Արմավիրի մարզում -12-ից 16, Վայոց ձորի լեռնային գոտիներում սպասվում է մինչև -20-ից 23 աստիճան սառնամանիք, Վայոց ձորի նախալեռներում -12-ից 16 աստիճան, Սյունիքի լեռնային գոտիներում -20-ից -25 աստիճան, Սյունիքի նախալեռներում -17-ից -20 եւ Սյունիքի հովիտներում -11-ից -15։ Երևանում նվազագույն ջերմաստիճանը հունվարի առաջին տասնօրյակում կանխատեսվում է -15-ից 17 աստիճան։ Բայց ինչպես նշեցի, երկրորդ տասնօրյակից սկսած գերակշռող կդառնան հարավ-արևմտյան արևադարձային տաք օդային հոսանքները, որոնց ներթափանցման դեպքում ցերեկային ժամերին կարձանագրենք հետևյալ առավելագույն ջերմաստիճանները։ Այսպիսով, Շիրակ +2 +5, Կոտայքի լեռնային գոտիներ +2-ից +5, Կոտայքի նախալեռնային հատվածներ +4-ից +7, Գեղարքունիք +2-ից +6, Լոռիում +10-ից +13 աստիճան, Տավուշի նախալեռնային հատվածներում +12-ից 15 աստիճան, տաք կլինի Տավուշի հովիտներում +13-ից 16 աստիճան, Արագածոտնի լեռնային գոտիներում ջերմաստիճանը կհասնի +1-ից +4 աստիճանի, նախալեռնային հատվածներում +4-ից +7, Արարատի նախալեռներում +4-ից +8, Արարատի ցածրադիր գոտում, այդ թվում նաև Արմավիրում +5-ից +9, Վայոց ձորի լեռնային գոտիներում սպասվում է մինչև +3-ից +6, Վայոց ձորի նախալեռներում +6 +10, Սյունիքի լեռնային շրջաններում +2 +5, նախալեռնային հատվածներում +10 14 եւ հովտային գոտում +12 +16։ Երևանում առավելագույն ջերմաստիճանը հունվարի երկրորդ եւ երրորդ տասնօրյակին կարող է հասնել մինչև +7 +9 աստիճան։ Հիմա անցնենք առաջիկա օրերի կանխատեսմանը։ Այսօր մեր երկիրը կրկին գտնվում է ցիկլոնի ազդեցության գոտում, որի ակտիվությունը հատկապես մեծ կլինի Վայոց ձորում եւ Սյունիքում։ Այսօր ցերեկը շրջանների մեծ մասում սպասվում է ձյուն, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզում միջին ինտենսիվության, մնացած գոտիներում թույլ։ Առաջիկա գիշերը տեղումները կպահպանվեն միայն Վայոց ձորում եւ Սյունիքում, մյուս շրջաններում կդադարեն, վաղը ցերեկը, այսինքն դեկտեմբերի 30-ի ցերեկը եւ դեկտեմբերի 30-ի լույս 31-ի գիշերը երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 31-ին կեսօրից հետո Միջերկրական ծովի շրջաններից Հայաստանին մոտենում է հաջորդ ցիկլոնը, այսպիսով դեկտեմբերի 31-ի հետկեսօրյա ժամերից հունվարի 1-ին, հունվարի 2-ին մինչև կեսօր Հայաստանը գտնվելու է Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, ինչի արդյունքում դեկտեմբերի 31-ին կեսօրից հետո հանրապետության մի շարք շրջաններում կսկսվեն ձյան տեսքով տեղումներ, որոնք կշարունակվեն հունվարի 1-ին, հունվարի 2-ի գիշերը եւ հունվարի 2-ի առավոտյան ժամերին։ Հունվարի 2-ի ցերեկը դրանք հիմնականում կպահպանվեն Վայոց ձորում եւ Սյունիքում, հունվարի 3-ից երկրի ողջ տարածքում տեղումները կդադարեն եւ դրան հաջորդող 5 օրերին կհաստատվի առանց տեղումների եղանակ։ Հիմա ինչ սպասենք առաջիկա 5 օրերին օդի ջերմային ֆոնում։ Առաջիկա գիշերը ջերմաստիճանը կրկին զգալի կնվազի, մոտ 5-ից 7 աստիճանով այսօրվա համեմատ։ Հունվարի 31-ից մեկնարկած ժամանակահատվածում 8-ից 10 աստիճանով կբարձրանա, որովհետև եւ ունենք հարավարևմտյան ցիկլոն, եւ անպամատություն, եւ տեղումներ դրանով պայմանավորված։ Բայց հունվարի 3-ից սկսած, երբ եղանակը կպարզի, հանրապետությունում կհաստատվի անտիցիկլոնային դաշտ, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կրկին կնվազի մոտ 8-ից 10 աստիճանով եւ հատկապես լեռնային շրջաններում արդեն կարձանագրենք բավականին ցածր ջերմաստիճաններ, որոնք արդեն ներկայացրեցի։ Այսքանը։ Շնորհակալություն։ Մի ճշտում, պարոն Սուրենյան, հունվարի առաջին 10 օրերին նշեցիք առավելագույն ցուրտ ջերմաստիճանները։ Դրանք տևական ժամանակ 10 օր պահպանվելու են, թե մերթընդմերթ են լինելու։ Կպահպանվեն մինչև հունվարի 8-9 ներառյալ, որից հետո նորից եմ կրկնում, իրենց տեղը կզիջեն հարավարևմտյան տաքօդային հոսանքներին, ինչի արդյունքում օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա։ Այս։